Vorschunar gelete vortes VTV YouTube kanaliki ուղիղ եթերում հոկեյի Հայաստանի առաջնությունը շարունակվում է պլեյոֆն եւ Գրիգորի Մկրտչյանի գավաթի խարկության եզրափակչի առաջին մասնակիցը հայտնի է 3-3-օյան ուշ 3-օյան Երևանյան արգյուցները սերիայի 3-րդ խաղում առավելության հասան Ֆալկոնսի դեկատմամբ 5-3 հաշվով եւ նվաճեցին եզրափակչի ուղեկիրը Եվ սպասում են իրենց մրցակցին, որը որոշվում է կիսաեզրափակիչ երկրորդ դիմակայությունում Փյունիկը եւ Պղպեղները պարզում են հարաբերությունները եւ հիմա սկսվում է այդ սերիայի 4-րդ հանդիպումը 2-1 այս սերիայում առջևում են Փյունիկի հոկեյիստները եւ հիմա կարող են այս խաղում հաղթանակի դեպքում դուրս գալ եզրափակիչ եւ պայքարել գավաթի համար Երևանյան առյուստերի հետ բայց Ամեն ինչ այդքան հեշտ չէ, պղպեղները երրորդ խաղում ցույց տվեցին ինչի են ընդունակ եւ այսօր կփորձեն հավասարեցնել սերիայի հաշիվ։ Առաջին երկու խաղում, ինչ ասեմ, հաղթեց Փյունիկը։ Սկզբում 4 Սկզբում 9-8 հաշվով բուլիտներով Փյունիկը տոնեց այդ հաղթանակը եւ հետո 17 հաշվով առավելության հասավ մրցակցի նկատմամբ եւ երրորդ խաղում պղպեղները հաղթեցին 18 հաշվով թեպետ եթե դիտել եք այդ հանդիպումը պղպեղները շատ ավելի մեծ առավելություն ունեին առջևում էին 13 հաշվով բայց վերջում թուլացան եւ բաց թողեցին մի քանի տափողակում Միևնույնն է պահպանեցին հաղթական հաշիվը։ Ինչ կլինի այսօր կտեսնենք հիմա հանդիպումը մեկնարկել է եւ դարպասապահների մասին Փյունիկի դարպասը Հարութ Բալոյանը պաշտպանում 20-ամարի ամազգեստով պղպեղների դարպասում 1-ամարի ամազգեստով Արտյոմ Կերդունն է։ Վիճաբանական կլինի միջին գոտում խաղից դուրս վիճակ արձանագրվեց Փյունիկը մոկ մանուշակագույն ամազգեստով է պղպեղները սև եւ կանաչ Լուրջ խնդիրներ Փյունիկը այսօր կադրային խնդիրներ ունի, ընդամենը 10 հոկեյիստ է հայտարարությամբ թիմի այսօր եւ 10 խաղացողով պետք է ամբողջ հանդիպումը կարողանան անցկացնել։ Կան կորուստներ, Միրոսլավ Սինյակովը մասնավորապես այսօր չի կարող թիմին օգնել, որովհետեւ Հայաստանում չէ անձնական հարցերով եւ Արտյոմ Օպլաչկոն վատ առողջ լինելու պատճառով չի կարող օգնել իր թիմին։ Ավելին թիմի առաջատար եւ գլխավոր մարզիչ Իգոր Կրիվիխը այսօր խաղում է ջերմությամբ։
Այնպես որ շատ բարդ է լինելու Փյունիկի համար լուծել եզրափակիչ դուրս գալու հարցը հենց այս խաղում, բայց տեսնենք, հնարավոր է 10 հոկեիստով էլ կարողանան իրենց խնդիրը լուծել։ Իսկ պղպեղներին պետք է այսպիսի շանսը բաց չթողնել և հավասարեցնել հաշիվ։ Մրցավարների մասին Ալեքսեյ Աբրոսիմովը և Վադիմ Գուսկովն են սպասարկում այսօրվա խաղը։ Վադիմ Գուսկովը Երևանյան Արգուստների գլխավոր մարզիչն է, նաև հարձակվողը, 3 Ֆալկոնսի հետ խաղում դարձավ գոլի հեղինակ, օգնեց իր թիմին դուրս գալ եզրափակիչ, այսօր օգտվում է մրցավարի Աբրոսիմովին։ Պղպեղներն են տափողակով և սեփական գոտուց փորձում են գրող կազմակերպել, մտնել մրցակցի գոտի չստացվեց և նա Իգոր Կրիվիխն է տափողակով առաջանում է։ Կրիվիխը գեր արդյունավետ պլեյոֆ է անցկացնում, Կրիվիխը շատ լավ շրջվեց, նետում է դարպասին և կերտոնավորսում է տափողակը, այսպես Կրիվիխը փորձեց միայնակ ճեղքել ամբողջ պաշտպանությունը և դուրս բերեց ինքնին հարվածային դիրք, բայց Արտյոմ Կերտունով փրկեց իրավիճակը, տեսնում եք կրկնապատկերը։ Միջաբանական կլինի պղպեղների գոտում, շահում են Փյունիկի գեյստերը, բայց դետում չստացվեց և հակագրով էլ այստեղ կարծես չի լինի, Արուտ Բալույանը դուրս եկավ իր տեղից և շատ վստահ փոխանցեց տափողակը խաղանկերոջը, լավ գրո է նետում, շեղ է ստացվում, մոտ տարածությունից ևս երկու նետում և երկուսն էլ նպատակին չհասան, նորից պղպեղները դուրս են բերում տափողակը իրենց գոտուց։ Այսօր նախատեսված էր նաև երկրորդ հանդիպումը, եթե 3 Ֆալկոնսին հաջող էր հաղթել և սերիան երկար էր, այս խաղից հետո նաև 4-րդ հանդիպում այդ սերիայի կկայանար, բայց դրա կարիքը չեղավ, հետևաբար ընդամենը 1 խաղի ենք հետևելու, շատ վտանգավոր էր հիմա Փյունիկի դարպասի մոտ և Արուտ Բալույանը կարողանում է որսալ տափողակը գրեթե դարպասային գծի վրա։ Նետումը առաջին հայացքից վտանգավոր չէր, բայց խնդիրներ Փյունիկի դարպասապան ունեցավ, տեսեք կրկնապատկերը, որովհետև այնտեղ փորձում էր պղպեղների խաղացող ավելացնել, իսկ նետում էր Ալեքսեյ Յանցելովսկի։ Այկար Փյունիկի գոտում և դուրս են գալիս Փյունիկի հոկեիստերը, ակագրոյի այս փոխանցումը աջող չստացվեց, չկարողացավ ասցիագրել տափակ խաղանկերոջը Պավել Պերեստորոնին։ Իգոր Կրիվիխի արդյունավետության մասին էի խոսում, այս խաղից առաջ նա ռմբարկուների ցուցակը պլեյոֆի գլխավորում է 20 միավորով, 12 գոլ և 8 գոլային փոխանցում և դա 3 խաղում, այսպիսի ֆանտաստիկ արդյունավետություն։ Հետաքրքիր է, որ երկրորդ տեղում նույնպես Փյունիկի հոկեիստը Պավել Պերեստորոնինը, 12 միավոր, 5 պլուս 7 և կա դարպասի գրավում առաջին գոլը այսօրվա խաղում 6-րդ րոպեին, առաջին խաղափուլի պղպեղները առաջ են անցնում աշվի մեջ և գոլի հեղինակ, եթե ճիշտ հասկացա, Սերգեյ Խուդյակովն է դառնում, տեսնեք կրկնապատկերը, Խուդյակովը նետում է Սուրանկյունից, այո, և Արուտ Բալոյանը կորցնում է վերահսկողությունը, տափողակի նկատմամբ չտեսավ ուղակի ինչպես դիպավ իր ոտքին տափողակը և հայտնվեց ցանցում, Սերգեյ Խուդյակով 1-0 պղպեղներն առջևում են և կարելի ասել ստերության առանց լուրջ գոլային պայեր ստեղծելու պղպեղները առաջ անցան հաշվի մեջ, բայց սա հոկե է և այստեղ ամեն ինչից կարելի է գոլ ստեղծել, ինչպես արեց հիմա
Худякова. Ըղբեղների խաղացող մարզիչ։ Նորից գրում են ըղբեղները, բայց հիմա փոխանցումը չստացվեց եւ հեռացնում է Փյունիկը տափողակը, եւ նույն ժամանակ փորձում է գրող կազմակերպել Ալեքս Ռուսլան Վասիլևը հասավ։ Տափողակին պայքարը դարպասի հետում շարունակվում է, կանոնների խախտում չկա։ Պայքար պատնեշի մոտ եւ ամառություն են դրսևորում Փյունիկի օկեյստերը, մնում են մրցակցի գոտում, կրիվիխ նետում եւ աշխատները խլեցին տափողակը, ցակագրով չի ունենա։ Ըղբեղների թիմը Ռաֆիկ Հակոբջանյանն է արագություն զարգացնում, մտավ մրցակցի գոտի, դիրքավորվում են ըղբեղներն այստեղ եւ Հերվից նետումը թույլ էր Շարուտ Բալույանը հանգիստ, որսաս տափողակը Պյոտր Լեբեդևն է փորձում խանգարել Կերդունին եւ մնաց Փյունիկը տափողակով, Լեբեդև լավ փոխանցում էր նախատեսել, փորձեց նետման դուրս բերել Կրիվիխին, բայց կրայց տրամտաղացումը ըղբեղների օկեյիստը Պավել Եղիազարյան փոխանցում դեպի միջին գոտի, առաջը շարժվում Կարեն Կասպարյանցը, փոխանցում է հարկավոր եւ կա այդ փոխանցումը, բայց ուշադիր է սեփական դարպասի մոտ Ալեքսեյ Իվանովա դուրս բերեց տափողակը, վտանգավոր գոտու ծերվից նետում եւ շեղ է ստացվում Սերգեյ Խուդյակովի նետումն այս անգամ։ Լեբեդև պայքարեց դարպասապայի հետ եւ տեսեք ինչ հակագրու է ստանում Փյունիկը, հիմա ըղբեղները երկրորդ տափողակն են ուղարկում, մրցակցի դարպասը եւ Ռաֆիկ Հակոբջանյանն է դառնում գոլի հեղինակ 2-0։ Տեսնում եք ինչ ակնթարթային շրջադարձ է տեղի ունենում, վարկյաններ առաջ վտանգավոր իրավիճակ էր ըղբեղների դարպասի մոտ, Պյոտր Լեբեդևն ամեն ինչ արեց խաղանկերներին արվացի դուրս բերելու համար, բայց ոչ ոք օգտության չեկավ ու ակնթարթային ակագրո Հակոբջանյանը մեն-մենակ է դուրս գալիս եւ վարպետորեն ուղարկում է տափողակը մրցակցի դարպասը Հարութ Բալոյանի ոտքերի արանքով 2-0 ըղբեղները լուրջ հայտ են ներկայացնում առաջին խաղափուլում այս խաղում հաղթելու, թեպետ եկեք չշտապենք հաշվի առնելով հատկապես այս թիմերի միջև ընթացող հանդիպումների տրամաբանությունը, անգամ 13 հաշվով հաղթելուց հետո ըղբեղները քիչ էր մնում բաց թողնային այդ առավելությունը, եթե ժամանակ շատ լիներ, հասկանում եմ, որ եթե այդպիսի մեծ առավելություն չլիներ, ըղբեղները չէին թուլանա, բայց դա անթույլատրելի ամեն դեպքում եւ հաշվի առնելով դա 2-0 ընդհանրապես առավելություն չէ, պետք է այն զարգացնել եւ Փյունիկը հիմա գնում է առաջ, Գոր Կրիվիխն է հերթական անցումը կատարում, բայց նետել չհասցրեց ու նորից ըղբեղների գրողը Ուդյակով նետում է Սուրանկյունից, միգուցե փոխանցում է, շատ սուր էր եւս մեկ փոխանցում, Ուդյակով փորձում է ազատվել մրցակցի զգողությունից, կարողանում է դա անել, պայքարը շարունակվում է Փյունիկի գոտում, Ուդյակով եւ շատ ուժեղ էր հետ փոխանցումը, չկարողացավ դիմավորել տափողակը Տիմուր Խամզինը։ Ռուսլան Վասիլևն էր տափողակով եւ հեռացում է լինելու ըղբեղների կազմում առաջին հեռացումը այս խաղում, Կրիվիխը շարժում է առաջ, կորցնում է տափողակը եւ Սուլիչ։ Փյունիկը 2 րոպե թվային առավելություն կունենա,
Ուտրոպե 46 վայրկյանը մնում միջև առաջին խաղապուլի։ Ավարտը պղպեղներն արջում են 2-0 հաշվով և ահա այն պահը, երբ Լեբեդևը դարպասապայից խլեց տափողակը, փոխանցեց, բայց Կարեն Կասպարյանցին բաժին ասավ։ Տափողակը և ինչ ճշգրիտ ու ժամանակին փոխանցում կատարեց Կասպարյանցը Ռաֆիկ Հակոբջանյանին, որը տեսակ ինչ արեց։ Այդպիսով 2-0 դարձրեց հաշիվը ու հիմա Փյունիկի լավ շանսը հաշիվը կրճատելու, հեռացվել է իդեպ 2 րոպեով Ալեքսեյ Յանցելովսկին։ Ինգր Կրիվիխտ է սկսում Փյունիկի գրոհը, ինչպես միշտ առանց խնդիրների անցնում է միջին գոտին, մտավ մրցակցի գոտի, Սուրանկյունից նետել իհարկե չի պատրաստվում, ինչ լավ փոխանցում է նետում և Կերդունը տեղում է, Գերազանց է խաղում ու Արտյոմ Կերդունը, հերթական սեյվը նրա այս խաղում և նորից վիճաբանական պղպեղների գոտում, տեսնենք կրկնապատկերը, Կրիվիխը բոլորի ուշադրությունը գրավեց իր վրա, կատարեց այս սուր փոխանցումը և Պավել Պերեստորոնին նետեց Երդունը, չզոքացրեց վտանգը, փակում է կապույտ գիծը Կրիվիխը, նետում Էրվից, եւս մեկ նետում, կրկնակի սեյվ Կերդունից, հրաշալի է խաղում պղպեղների դարպասապա և հիմա Արուտ Բալույանը պետք է ուշադրի լինի, կարողացավ ճիշտ փոխանցում կատարել, եւս մեկ հեռացում կրի, թե ոչ մրցավարները լռում են այստեղ, կանոնների խախտում չնկատեցին։ Անցնում է ժամանակը, 1 րոպեից ավելի արդեն պաշտպանվեցին պղպեղները 4-ով 5-ի դեմ, նորմալ չեն կարողանում դիրքավորվել մրցակցի գոտում Փյունիկի խաղացողները, Վասիլևը հիմա լավ մտավ, լավ փոխանցում է, նետում շեղ է ստացվում, ինչպիսի պայեր է Փյունիկը կորցնում և գնաց պղպեղների ակագրոհը, վտանգավորը 2-1-ի դեմ մտան մրցակցի գոտի, սխալ փոխանցում էր Պերեստորոնինը, նահանջեց ու խլեց տափողակը, Իվանով լավ փոխանցում է և շեղ է նետում, այս անգամ Իլիա Կոզլովը, նետումներ կան, այնպես չէ, որ Փյունիկը չի նետում, Լեբեդև, այս դիպուկ չէ, Լեբեդև լավ դիրքում է, Պյոտր Լեբեդևը նետում է և պաշտպանին դիպավ տափողակը, եւս մեկ անգամ իր վրա վերցրեց պաշտպան այս նետումը և ըղպեղները նաև կարող են հիմա գրոյի մասին մտածել, ամբողջական կազմով են Էրվից նետում, երկրորդ նետումը Բալույանը փրկում է, Արուտ Բալույանը առայժմ շանս չի տալիս մրցակցին հեռահար նետումների ժամանակ, չոգտագործեց Փյունիկ իր թվային առավելությունը և նորից ըղպեղները գնում են առաջ, Խուդյակով ինչ լավ նետում էր, հեռավոր անկյուններ փորձում գրավել, շեղ ստացվեց նետումը, Կրիվիխ ստացվեց Կրիվիխի փոխանցումը, այլ է խաղալ Խուդյակով, եվս մեկ նետում, նորից Բալույանը պրկեց, բայց շատ-շատ են նարավորություն տալիս Փյունիկցիները մրցակցին նետելու, միջին հեռու տարածությունից չեն փակում այդ նետումներ Խուդյակով, լավ չերացրեց տափողակը, եվ առաջ է սլանում Ռաֆիկ Հակոբջանյանը, հսկում է նրան, որքան կարողանում է Ալեքսանդր Պրուտնիկովը և տուրս է գալիս տափողակը, Փյունիկի գոտուս Պերեստորոնին լավ պրեսինգի է ենթարկում մրցակցին և խլում է տափողակը, միմյանց հիմա միայն թե խանգարեցին Փյունիկի երկու խաղացողներն ու կորցրին տափողակը, Հակոբջանյան նետում, Բալույանը որսում է տափողակը,
առանց որևէ խնդրի եւ ճապոնական Յունիկի գոտում 4.5 րոպե միջև խաղափուլի ավարտը եւս մեկ անգամ կրկնակի սեյվ Արուտ Բալոյանի շատ տպավորիչ էր ես ավերջին նետումն է որից հետո ընդհանրապես որսած տափողակը Փյունիկի դարպասապա Ռեստորանի Կրիվիխ եւ գոլ կրճատում է Փյունիկը Աշիվը եւ Իգոր Կրիվիխն է դա իհարկե անում ուրիշով պետք է Իր վրա վերցներ պատասխանատվությունը նման պայի Փյունիկը խաղի մեջ է Փյունիկը վերադառնում է եւ Իգոր Կրիվիխը չնայած վատառոշ լինելու հանգամանքին շարունակում է փայլել 13-րդ գոլը Գրիգորի Մկրտչյանի գավաթի խաղարկությունում Փյունիկի 8 համարի տեսեք ինչ պիրուետ կատարեց շրջվեց եւ անհարմար ձեռքից գրավեց դարպասի հեռավոր անկյունը կերդունը այստեղ բերկել չկարողացավ շատ անկանխատեսելի ընթացք ունեցավ տափողակը հա տեսեք ինչ լավ երևաց այս կրկնապատկերին ինչպես է ընթանում տափողակը Իգոր Կրիվիխի հերթական գոլը եւ Փյունիկը կրճատում է Աշիվա պղպեղները առայժմ արջվում են 2-1 Նորից գրում է առաջ Կրիվիխը Սուր անկյունից նետեց եւ դարպասը տեղահանվել է պետք է ընդհատել խաղը Փոքր ուշացումով մրցավարները սուլեցին եւ կլինի վիճաբանականի մահապղպեղների գոտում շաում է վիճաբանականը պղպեղները եւ Պավել Եղիազարյանն է փորձում դուրս բերել մեր թիմի պաշտպանությունից թիմակիցների հետ բնականաբար Խուդյակով Տանգավոր են գրում հիմա պղպեղները չանցավ փոխանցումը Իվանովը շատ լավ պաշտպանվեց այստեղ էլ խաղի մեջ է Արտյոմ Կերդունը երկին ոչ դարպասի գրավում է եղել պաստորին ես նույնիսկ չնկատեցի ինչպես այդ տվես տափողակը ցանցում այո հա տեսեք Կրիվիխը նորից գոլ է խփում հնարավոր չէ կանգնես Ների կազմում, ինչպես է շրջվում ամեն ինչ։ Վերջին վարկյաններն են ընթանում խաղափուլի եւ հեռացում։ Ոչ, հեռացում չկա։ Բարձրացրել է Վադիմ Գուսկովը ձեռքը։ Ըստ թված հեռացում է լինելու։ Վերջին 10 վարկյանը եւ այսպես ամբողջ խաղափուլի ընթացքում ունենալով առավելություն բաց է թողնում տղպեղները այդ առավելությունը Իգոր Կրիվիխը իր երկու հրաշալի գոլով Փրկում է այս խաղը առայժմ Փյունիկի համար 2-2 ավարտված է առաջին խաղափուլը 10 րոպե ընթացքում որից հետո շարունակենք մեր հեռարձակումը հա տեսեք իսկապես տափողակը
անդրադարձով դարպասապահից հայտնվեց գծի ցանկում եւ սա բնականաբար մաքուր գոլ է։ Ընդմիջումից հետո կվերադառնա։
Շարունակում ենք մեր ուղի հեռարձակումը Երևանի Գեղասարքի եւ հոկեյի մարզադպրոցի ցարգելի հետևորդներ VTV YouTube-յան ալիքի եթերում։ Հոկեյի Հայաստանի առաջնության պլեյ-օֆտը Գրիգորի Մկրտչյանի գավաթի խաղարկության կիսաեզրափակիչ սերիայում հանդիպում են Փյունիկը եւ Պղպեղները։ 2-1 սերիայում Փյունիկն առջևում է եւ 4-րդ խաղի առաջին խաղապուլից հետո հավասարությունը մեզ մոտ 2-2 դեպի Պղպեղների համար ամենից շատ լավ էր սկսվել։ Սերգեյ Խուդյակովի եւ Ռաֆիկ Հակոբջանյանի գոլերի շնորհիվ Պղպեղները հաղթում էին 2-0 հաշվով, բայց խաղն իր վրա վերցրեց Փյունիկի գլխավոր մարզիչ եւ առաջատար Իգոր Կրիվիխը նրա 2 տա փողակը վերականգնեց հաշվի հավասարությունը եւ հիմա տեսնենք ինչպես կզարգանան իրադարձությունները։ Առաջին վիճաբանականը երկրորդ խաղապուլը սկսված է եւ Փյունիկի հոկեյիստերը տիրեցին տափողակին ու փորձում են առաջին գրոհը կազմակերպել։ Վիճակագրությունը առաջին խաղապուլից հետո նետումներով Փյունիկն առջևում է 13-9 դիպուկ նետումներով 11-8, իսկ 13 նետումից 11-ը դիպուկ են կատարել Փյունիկի հոկեյիստերը, շատ բարձր արդյունավետություն է։ Ընդամենը 1 հեռացում եղավ առաջին խաղապուլում 2 րոպեով Պղպեղների հոկեյիստը։ Հեռացվեց Ալեքսեյ Յանցելովսկին եւ ընդհանուր առմամբ բավականին կորեկտ պայքարում է ընդհանուր հանդիպում է խախտումներ չկան այդ մեկից բացի նետում Գերդոնի դարպասին, Պղպեղների դարպասապա կարողացավ այդ մղել տափողակը եւ նորից նա խաղի մեջ է, Գերդոնը որսում է տափողակը։ Իգոր Կրիվիխը իր երկրորդ գոլը խփեց խաղապուլի վերջին վայրկյաններին, 14-րդ գոլը նրա արդեն պլեյ-օֆի այս խաղարկությունում, 14 գոլ եւ 8 գոլային փոխանցում նա շարունակում է մեծացնել իր առավելությունը ռմբարկուների ցուցակում։ Առայժմ ոչ ոք հաստել այս հոկեյիստին չի կարողանում։ 3 շատ արդյունավետ հանդիպում անցկացրեց Մաքսիմ Կուզնեցովը, Երևանյան առյուծների արձակվողը հետրիկի հեղինակ դարձավ Ֆալկոսի հետ 3-րդ խաղում եւ այդ հետրիկի շնորհիվ նաեւ արյուծները հաղթեցին 5-3 հաշվով։ Մյուս գոլերը արյուծների Վադիմ Գուսկովն ու Արտյոմ Կուզնեցովը խփեցին։ Փյունիկն է տափողակով եւ սեփական գոտում Ալեքսեյ Իվանովն է փոխանցեց առաջ Կրիվիխ, նորից Իվանով, Կրիվիխ մտավ մրցակցի գոտի, բայց կորցրեց հենց կապույտ գծի վրա ու Պղպեղները փորձում են ակագրող կազմակերպել նետում եւ Բալույանը փրկում է իրավիճակը, ինչ վտանգավոր նետում է, նորից հնարավորություն հուշկու նետում եւ հիասքանչ սեյվ է կատարում Արուտ Բալոյանը ծուղակով, որսած տափողակը, սա ամենագեղեցիկ դրվակներից մեկն է, ինչ խոսք այս խաղում Արուտ Բալոյանը պարզապես ֆանտաստիկ էր Սերգեյ Խուդյակովի նետումից հետո, տեսեք մտնում է գոտի, ոչ ոք նրան չի խանգարում, հուշկու նետում եւ ծուղակով Բալոյանը որսում է տափողակը, նման պահերը իհարկե գեղեցկացնում են հոկեյը։ Բրավո Արուտ Բալոյանը եւ վիճաբանական Փյունիկի գոտում շահեցին վիճաբանականը Փյունիկցիները եւ սլանում է առաջ Պավել Պերեստորոնինը մտավ մրցակցի գոտի փոխանցում, նետում բարձր է ստացվում, Սուրանկյունից ավելացնելու փորձ թույլ չտվեցին պաշտպանները եւ նորից տափողակը միջին գոտում է Կասպարյանց, կարելի էր մտնել գոտի, նետում է եւ այստեղ արդեն պաշտպանները նոկնում Բալոյանի, փակեցին տափողակի ճանապարհը Հակոբջանյանն, Հակոբջանյանը շրջվում է դարպասի հետևից դուրս է գալիս, տարբերակներ է փնտրում փոխանցելու, առայժմ պահում է իր մոտ, ինչպիսի վտանգավոր նետում էր, եւս մեկ նետում ու կրկին փակում են պաշտպանները, շատ վտանգավոր է այստեղ բարձր մականով խաղ, միգուցե կարելի է արձանագրել, բայց մրցավարները լռում են, Ալեքսեյ Աբրոսիմովն ու Վադիմ Գուսկովն են այս խաղը սպասարկում, իհեստեմ
ապեղները սեփական գոտում են, փորձում են թույլ չտալ մրցակցին գրոհել, բայց Փյունիկը տափողակով է եւ փոխանցել էր կարելի ավելի շուտ։ Կրիվիխն է տում եւ գոլ! Հետրիկ է ձևակերպում Իգոր Կրիվիխը։ Ինչպիսի արդյունավետություն, ինչպիսի հոգե եւ ինչպիսի դաժան, ես կասեի, ինչ որտեղ անխիղճ վերաբերմունք մրցակիցների նկատմամբ Իգոր Կրիվիխը ոչինչ չի հանդուրժում եւ եթե մեկ շանս տալիս են նա իհարկե օգտագործում է, տեսեք ինչպես ընդունես տափողակը եւ նետում դեպի հեռավոր իննյակը, հիասքանչ գոլ է խփում Իգոր Կրիվիխը եւ նրա հետրիկը Փյունիկն արդեն արջևում է 3-2 հաշվով, ես հիշեցնեմ որ ջերմում էր Իգոր Կրիվիխը այսօր առավոտյան եւ ջերմիչեսնող օգտագործելով եկել եւ մասնակցում է այս հանդիպան Հանդիպանը պատկերացնում եք ինչ կլիներ, եթե նա չունենար այդ խնդիրը։ 3-2 եւ անկրկնելի Իգոր Կրիվիխ արդեն 15 գոլ 4 խաղում։ Բարդ անգամ արտասանել է, այլ չեմ ասում, պատկերացնել այս երևույթը։ Ահա եւ չկա ոչինչ պղպեղների առավելությունից, հիշում եք, ասացի 2-0-ի ժամանակ լուրջ հայտ են ներկայացնում, բայց այս դիմակայությունում ամեն ինչ շատ արագ փոխվում է, այդպես էլ եղավ։ Պղպեղները ոչ միայն չունեն առավելություն, նրանք արդեն պարտվում են։ Առաջ են գրում թղթերը Հակոբյանյան, լավ դիրք է նետում եւ Բալոյանը նորից փրկում է իր թիմին։ Հերվից նետում։ Շեղ ստացվեց, շատ լավ փոխանցում է Վասիլիև, Վասիլիև մենակ էր դուրս եկել, բայց ստանդարտ գործեց եւ Տիմուր Խամզին հեռացրեց տափակ նրա մականի վրայից։ Խուդյակով եւ չկա հեռացում, կար տպավորություն, որ Խուդյակովի մականին հարված էս մրցակից, բայց մրցավարը մոտ էր շատ եւ խախտում այս դրվագում։ Չնկատեց Հակոբյանյան, նետում է տափակը մրցակցի գոտի, Բալոյանը դիմավորեց, թողեց խանգիրոջը եւ երկար փոխանցում գրոյի աջ եզր, Լեբեդևն է մտնում մրցակցի գոտի, պայքարեց Պյոտր Լեբեդևը եւ խլեց տափակը Լեբեդևը, փոխանցումը իհարկե լավը չէր եւ գնաց պղպեղների ակագրով 2-1-ի դեմ, տեսնենք ինչ կկարողանան Կասպարյանց բաց թողած տափողակը, ոչ Յանցելովսկին, ոչ Կասպարյանցը չկարողացան պահը օգտագործել, եւս մեկ նետում հետո Կասպարյանցը կատարեց, բայց Հարութ Բալոյանը հիմա պարզապես անթերի է գործում։ Գնում է առաջ պղպեղների թիմը, հերթական գրո, հերթական սեյվը Բալոյանի, Պերեստորոնին, միայնակի առաջն Պավել Պերեստորոնինը եւ նետում է դարպասին Կերդունա որսում։ Տափողակը առավելագույնը քաղեց այս իրավիճակում, Պավել Պերեստորոնինը տեղափոխեց խաղմրցակցի գոտի այնտեղ լինելու վիճաբանականը, եւս մեկ անգամ այս դրվագը շանսերը քիչ էին իհարկե հեռավոր անկյունը ուղարկել, տափակը չէր կարող, որովհետև պաշտպանն արդեն մոտ էր։ Ուտրոպեից քիչ ավելի անցել է երկրորդ խաղապուլի մեկնարկից, 3-2 Փյունիկն արջևում է անկրկնելի անզուգական Իգոր Կրիվիխի հետրիկի շնորհիվ։ Նորից երկար փոխանցում, մաշմի առնելով, որ տափասակ չկա, չի կիրառվում այդ կանոնը մեր առաջնությունում, հոկեյիստերը հաճախ այսպիսի երկար փոխանցումներ կատարում են դեպի մրցակցի գոտի։ Իվանով Վասիլիև սխալվեց, Վասիլիևը խաղից դուրս էր, այստեղ չէր կարելի
խաղալ դա գիտակցում էր Նիկիտա Զբիշկոն եւ Մավտանգը որը եւ գոլ եւ սպեկտապողակի այդ տվում պեղպեղների դարպասում եւ Պավել Պերեստարանին է դառնում գոլի հեղինակ շատ գրագետ նետում կատարեց դարպասի հեռավոր անկյան ուղությամբ տեսեք երկնապատկերը ոչ ոք չի խանգարում Պերեստարանին մոտենալ դարպասին եւ նետել 4-2 Փյունիկն արդեն ինքը ունի 2 տափողակի առավելություն ու պղպեղներն են հայտնվում բարդ իրավիճակում 4-2-0-2-ից հետո սա շատ բանարժ է իհարկե ուղիղ կեսն անցավ երկրորդ խաղափուլի Փյունիկի առավելությունը միայն մեծանում է Լեբեդև Պերեստարանին Կրիվիխն է Տափողակով մահաճախ պաշտպանությունում է աշխատում Իգոր Կրիվիխը եւ հեռացում Փյունիկի կազմում կլինի հեռացում առաջին հեռացում այս խաղում Փյունիկի հոկեիստի հաղթել է կանոնները Ալեքսեյ Իվանովը 2 րոպեով նա է հեռացվում Այն առավելություն ունենան պղպեղները առաջիկա 2 րոպեի ընթացքում շահում են վիճաբանականը Եղիազարյան փոխանցում Հակոբյանին ու ուշքուն հետում եւ պաշտպաններն են հակում Տափողակի ճանապարհը պետք է վերադառնալ Տափողակի հետևից Գերդուն գնում են առաջ պղպեղները մտան մրցակցի գոտի կարելի է դիրքավորվել բայց հեռվից նետում եւ կրկին պաշտպաններին բաժին հասավ Տափողակը հեռացնել Փյունիկը չի կարողանում ասեք ինչ համար պայքար է ի վերջո դուրս եկավ Փյունիկը եւ Լեբեդևն է շարժում առաջ Լեբեդև չկարողացավ գտնել պահը նետելու համար երբ մտում էր նետել թե փոխանցել եւ պատասխան գրողը Պղպեղների շատ գեղեցիկ էր եւ գոլ Ռաֆիկ Հակոբյանի դուբլը եւ օգտագործում էր պղպեղները թվային առավելությունը 4-3 Աշիվը կրճատված է այո երբ Փյունիկն ու պղպեղներն են խաղում տխուր չի լինում ոչ մի պարագայում այստեղ միշտ ուրախ է այս դիմակայությունում 4-3 եւ տեսեք Ռաֆիկ Հակոբյանի մեկ հնարք, երկու հնարք եւ ֆանկասելի նետում փակ էր Արուտ Բալոյանի տեսադաշտն ամբողջությամբ եւ նա իհարկե չտեսավ տափողակը շատ լավ աշխատեց դարպասային հրապարակում Ալեքսեյ Յանցելովսկին փակեց դարպասապայի տեսադաշտը ու Բալոյանը անօգտական էր այստեղ 4-3 եւ ամեն ինչ այս խաղում եւ միգուցե այս դիմակայությունում դեռ արջևում Եվ ասում եք գրող Պղպեղների կատարմամբ Խուդյակով եւ Բալոյանը փրկում է հերթական տպավորի սեյվ Արուտ Բալոյանի հետևում է միարքե բոլոր դարպասապաների խաղին սկսած կանոնավոր առաջնությունից մինչև պլեյոֆի այս պահը կհամարձակվեմ ասել, որ Արուտ Բալոյանն այսօր անցկացնում է իր լավագույն հանդիպում այս պահի դրությամբ ամենայն դեպս անկրկնելի սեյվեր իհարկե իր համար անկրկնելի սեյվեր, որոնք մինչև այսօր չենք տեսնում նա այսօր մեզ հրամցրեց եւ միգուցե կշարունակի ուրախացնե գրում են պղպեղները երկուսը դարպասապայի դեմ եւ Բալոյան եկեք հիմա օդ ընկայս ծապարենք ես հիմա
Իզուր չի գովաբանում այս դարպասապային, պաստորեն ասում են, որ չի կարելի դարպասապային գովել միջև խաղի ավարտը, բայց ես դա արեցի ու տեսեք ինչ է անում Արուտ Բալոյանը, սա պարզապես կրկնապատկերն էր, կարելի ասել դրվագի, որ եղավ այս գիշեր Հյուսիսային Ամերիկայում, օքեյ, ազգային լիգայի խաղարկությունում, եթե դիտել եք Վանկուվեր Կենաքս Նյու Յորք Ռեյնջերս հանդիպումը օվերթայմում Վանկուվերի արձակվող Կուզմենկոն այսպիսի իրավիճակում փորձեց գրավել Իգոր Շեստյորկինի պաշտպանած դարպասը, եւ հենց այսպիսի սեյվ կրկնակի կատարեց Շեստյորկինը, մա կրկնում է նրա սխրանքը Արուտ Բալոյանը, առաջարկում եմ մի զլացեք եւ ազատ ժամանակ միացեք այդ դրվագը, դիտեք մեկը մեկին ուղակի որևէ տարբերություն չեք գտնի, նույն սեյվը արեց Արուտ Բալոյանը, բրավո, ուղակի խոսքեր չկան, Արուտ Բալոյանը իմ ճաշակով այս պահին հանդիպան լավագույն խաղացողն է, բաց է թողնում հիմա Բալոյանը, բայց եթե այսպիսի տարածությունից թույլ են տալիս այսքան նետել, ոչ մի դարպասապա հավերժ չի կարող փրկել շատ մոտ տարածությունից նետում, եւ 4-4 մեզ մոտ կրկին հավասարություն է, պղպեղները նույնիսկ այսպիսի դարպասապային կարողանում են 4 գոլ խփել, դժգոհ է իհարկե Բալոյանը, էլ ինչ անի, նա որ բաց չթողնից գոլի եղինակ, պղպեղների կազմ դառնում է Սերգեյ Կուզմինովը, մոտ տարածությունից կրակում է ուղակի, ռմբարում է Բալոյանի դարպասը, նորից տեսադաշտը փակ է այս անգամ, խաղանկերներ կանգնել ճանապարհին, 4-4 իսկական ճոճանակ, երկու գոլ խփեցին պղպեղները, հետո 4 գոլ խփեց Փյունիկը, հիմա նորից 2 գոլ խփում են պղպեղները, նետում են Խուդյակովը, փակում են, պաշտպանները տափակի ճանապարհը հեռացավ այն հավարապարակի սահմաններից, վիճաբանական Փյունիկի գոտում միգուցե մի փոքր երկար մնացի Բալոյանի սեյվերի տպավորության տակ, շատարակ պղպեղները գրավեցին նրա դարպասը, եւս մեկ ճապանական կլինի Փյունիկի գոտում, իհարկե եթե Իգոր Կրիվիխի հետրիկը չլիներ, Հակոբջանյանի դուբլը միգուցե եթե չլիներ, Արուտ Բալոյանը կարող էր ճանաչվել այսօրվա հանդիպման լավագույնը, բայց դեռ շատ ժամանակ կա, դարպասապանները հաճախ հրաշքներ են գործում, բայց վերջում նաև սխալվում են, ամառ պայքար ընթանում, հիմա Փյունիկի դարպասի մոտ նետում Բալոյանը, պաշտպանների օգնությամբ չեզոքացնում է Կուզմինով, Խուդյակով բարձր ընթանում, տափողակը նորից դրեցին մականը պաշտպանները, ուղիղ 3.5 րոպե երկրորդ խաղափուլի ավարտին, Ջանյան նետում էրվից փակում է Պերեստորանինը, տափողակի ճանապարհը, նորից խլեց տափողակը, լավ փոխանցում կատարեց Էլիա Կոզլովին, որի նետումը չի ստացվում, եւ Խուդյակովն է գնում առաջ, փոխանցում, վտանգավոր դրություն է նետում եւ փրկում է կարծես Բալոյանը, նրան դիպավ տափողակը, միգուցե պաշտպանին, շատ հետաքրքիր երկրորդ խաղափուլ ենք դիտում, մտանգավոր նետում էր, շեղ ստացվեց, նորից լարված իրավիճակ է, Փյունիկի դարպասի մոտ մեծ առավելությամբ են պղպեղները խաղում այս ընթացքում, բայց կարող է հիմա լավ ակագրո ստացվել
դուրս է գալիս կրիվի խարվածային դիրք ուշքուն հետում և բարձր է ստացվում և պղպեղների պատասխանա, որից Խուդյակովն է մրցակցի գոտում, Խուդյակով խնդրում է տարբերակներ փոխանցում, դարպասի հետևից, նետում և Բալույանը փրկում է, ուսով, ձերքով, չգիտեմ ինչպես Արուտ Բալույանը հեռացրեց տափողակը, Եղիազարյան փոխանցում, Խուդյակովը ստանում է տափակը կապույտ գծի մոտ, Խուդյակով շատ երկար պահեց, կրիվի խխլում է, բայց եկավ օգնության Ռաֆիկ Հակոբջանյանը և տափողակը դուրս է գալիս խաղահրապարակի սահմաններից միջաբանական միջին գոտում կլինի Երջանիկ երկրպագուն դարձավ այս տափողակի նոր սեփականատերը հոկեյում ընդունված է իհարկե տափողակը տրիբունայում է հայտնվում, այն երկրպագուն որսում է, պահում է իր մոտ։ Ֆուտբոլում, թենիսում գնդակը վերադարձնել պետք է, իսկ հոկեյում տափողակը որպես հուշանը վեր մնում է երկրպագուին։ Կրիվիխ, նետում և գոլ! Իգոր Կրիվիխը կրկին գրավում է մրցակցի դարպասը ու կրկին դահանում է խաղապուլի վերջին հոպեին։ Ինչպես կանգնեցնել այս հոկեյիստին, ինչպես թույլ չտալ նրան կատարել այս դետումները, 4-րդ գոլը Կրիվիխի, պոկեր է ձևակերպում, եթե տեսեք ինչ դիմադրության մեջ էր, ինչ դիմադրության էր հանդիպում, ինչ ճնշման տակ էր և արագ ձեռքերը, մնում են արագ ձեռքեր, տափողակը հարմարեցրեց, նետեց Կերդունի սխալը, իհարկե կա այստեղ դարպասապա մեղքեր բաժինն ունի, բայց Կրիվիխն իր հերթական գոլն է խփում, 16 գոլ արդեն պլեյոֆում, 16 գոլ 4 խաղում, Իգոր Կրիվիխը առաջը մղում Փյունիկին հաշվի մեջ և վերջ, ավարտված է երկրորդ խաղապուլը, 5-4 Փյունիկի օգտին, եւս մեկ ընդպիչում և կշարունակենք մեր ուղի հեռարձակումը։
Հարգելի հետևորդներ, մենք կրկին ուղիղ եթերում ենք, Փյունիկ պղպղներ հանդիպման ընթացքին ենք հետևում, հոգեի այս տարի առաջցան պլեյովն է ընթանում Գրիգորի Մկրտչյանի գավաթի խաղարկության։ Կիսաեզրափակիչ սերիայում Փյունիկը հաղթում է պղպեղներին 2-1 հաշվով, իսկ 4-րդ խաղում հաղթում է 5-4 հաշվով, շատ հետաքրքիր պայքար էր, հատկապես 2-րդ խաղափուլում բազմաթիվ գոլեր և գեղեցիկ գրոներ դարպասապաների, հատկապես Հարութ Բալոյանի ֆանտաստիկ սեյվերի ականատես եղանք և հիմա 3-րդ խաղափուլն է, որտեղ կստանանք բոլոր հարցերի պատասխանը, իսկ մի գուցե կտեղափոխվի այս խաղը բուլիտների շարք, տեսնենք դրա համար պետք է ոչ ոքի լինի սկսվածը։ 3-րդ խաղափուլը եւ առաջին գրոհը Փյունիկի հետևեց նետում դարպասի ուղությամբ, Կերդունի դարպասի ուղությամբ Փյունիկը շարունակում է գրոհել։ Եվ գնաց պղպեղների արագրոը չստացվեց Կուդյակովի անցումը, բաց թողեց Պափողակը վերահսկողությունից Պերեստորոնին։ Իվանով պայքար Տափողակի համար և պղպեղները հաղթող դուրս եկան այս պայքարում։ Տանգավոր գրոհ է և Բալոյանը փրկում է, եւս մեկ անգամ է փրկում Հարութ Բալոյանի, եւս մեկ կրկնակի սեյվ ենք տեսնում ուղակի ոգևորության ալիքի վրա է Փյունիկի դարպասապա և հեռվից իմանետում Իվանովի կատարմամբ անցավ դարպասաձողի կողքով Տափողակը։ Փյունիկը գրում է նետում, Կերդունը տեղում է և արակակագրո մտնում է որցակցի գոտի պղպեղների, օքեյ, իստա փոխանցում շատ վտանգավոր էր Կուդյակովի փոխանցումը, նորից տեսեք առանց որևէ հետախուզության 3-րդ խաղափուլում միանգամից հսկայական տեմպ են հաղորդում թիմերը խաղին, եթե Փյունիկը պահպանի հաղթանակը, կավարտի այս սերիան 3-1 հաշվով և դուրս կգա եզրափակիչ, որտեղ արդեն սպասում են երևանյան առյուծները Կուդյակով, իսկ պղպեղները ամեն ինչ ճանում են սերիան 5-րդ խաղ տեղափոխելու համար, հեռվից նետում շատ վտանգավոր էր, բարձր ստացվեց այդ նետումը, եւս մեկ փոխանցում եւ չկարողացավ հիմա հասցեագրել Տափողակը խանկերներին, Նիկոլայ Պաշենկոն Գրիվիխ Օկեր Ռեգինակ է շեշտում դարձել Գրիգոր Գրիվիխը 4 գոլ խփել է արդեն այսօր, Լեբեդև մտավ մրցակցի գոտի, Պյոտր Լեբեդևը շարունակում է իր առաջ խաղացումը և Կերդուրա փակում է Տափողակը։ 3.5 րոպե անցավ 3-րդ խաղափուլի մեկնարկից, 5-4 հնվազագույն առավելությամբ առջևում է Փյունիկը և վիճաբանական կլինի հիմա պղպեղների գոտում։ Գրիվիխ հեռվից նետում ուշեղ է ստացվում, շատ ուժեղ էր նետումը և ակագրոյի է պղպեղների հարցակող նետում, Յանցելովսկին էր չկարողացա մրցակցին շրջանցել, գրոյը չի ավարտվել Խուդյակով, Խուդյակով փոխանցել է պետ, բայց ում թողնում է Հակոբջանյանին, Հակոբջանյանը աչից մոտերում է դարպասին, նույնպես հետևով պտտվում է Ռաֆիկ Հակոբջանյանն է տում Բալոյանը, փակում է Տափողակը, տեսադաշտ այստեղը լստեյության չուներ Հարութ Բալոյանը, բայց
եւ նույնը ընդունեց իր վրա։ Այս դետումը ձեր էկրաններին Նարութ Բալոյանը Փյունիկի դարպասապա, եթե չհաշվենք այս խաղափուլում արդեն կատարած սեյվերը, 27 սեյվ է կատարել արդեն Բալոյանը առաջին երկու խաղափուլում։ Ասպարյանց, Ասպարյանցն է դում շատ ուժեղ էր, բայց շեղեր։ Այդ է խաղալ, վտանգավոր դրություն է և այստեղ էլ նետում չենք տեսնում։ Ստացվեց գրով Փյունիկի, սա տեսեք բախում էր թիմակիցների միջև, պղպեղների երկու խաղացողներ միմյանց չնկատեցին և ընկան Փյունիկը չի օգտվում այդ հնարավորությունից, Հակոբջանյան Ուդյակովի ուղությամբ չերրած ավտապահակը։ Պղպեղների գոտուց շատ վտանգավոր է, սա ուժային հնարք է, բայց այստեղ մեր առաջնությունում դրանք արգելված են, հետևաբար կանոնների խախտում են արձանագրում մրցավարները, Ռաֆիկ Հակոբջանյան հեռացվում 2 րոպեով, տեսնենք կրկնապատկերը։ Մաքուր ուժային հնարք բաց սառույցի վրա, ինչպես ընդունված է ասել ոչ պատնեշի մոտ, բայց նորից ասեմ, մեր առաջնությունում ուժային հնարքներ թույլատրված չեն։ Փյունիկը ստանում է թվային առավելություն, բայց միջև այն օգտագործելը թայմ-աուտ են վերցնում պղպեղները։ Հետաքրքիր է, որ եթե Փյունիկը հաղթի, եզրափակիչ Սերյան կմեկնարկի արդեն հաջորդ հանգստյան օրերին։ Իսկ եթե հաղթեն պղպեղները, դեռ այս դիմակայության 5-րդ խաղը պետք է լինի։ Ու շատ հավանական է, որ եզրափակիչը մեկ շաբաթ ուշ սկսվի։ Այն պահ, երբ բախվեցին միմյանց Կասպարյանցն ու Խուդյակովը։ Ազվադեպ երևույթ չէ, հոգև մի արկե, երբ այսպես թիմակիցները միմյանց հանդիպում են, հավականին ցավոտ հանդիպում է ստացվում։ Վայն առավելություն ունի Փյունիկը և կարող է մեծացնել իր առավելությունը, նետում և գոլ, այսպես տեսնում եք, ընդամենը մեկ վարկյան կարելի ասել պահանջվեց Փյունիկիս թվային առավելությունն օգտագործելու համար, հիասքանչ գոլի հեղինակ է դառնում Ռուսլան Վասիլևը։ Միջաբանակը նշեցին և Վասիլևը մեկ շարժումով ընդունեց տափողակն ու նետեց, տեսնենք կրկնապատկերը, այստեղ ներողություն, նույնիսկ փոխանցում նրանք կատարելու կարիք չեղավ, մինչև վիճաբանականին մասնակցող հոկեյիստերը հասկանում էին ուր է տափողակը, Վասիլևը մոտեցավ և նետեց 6-4, այսպես ակնթարթորեն պատժեց Փյունիկը Ռաֆիկ Հակոբջանյանին, հեռացվելու համար վտանգավոր է։ Լեբեդև ևս մեկը անցկացնում է Փյունիկը, կորցրին տափողակը և գնաց ակագրով պղպեղների, ոչ, նետում չկա։ Պեղներն են գրում, 3-2-ի դեմ նետում Բալոյանը, հրկում է, նորից հրկում է, Խուդյակով շատ լավ փոխանցում է վտանգավորը և Բալոյան տեղում է Արուտ Բալոյանը և առայժմ
վրիպումներ թույլ չի տալիս Փյունիկի դարպասապա, այնինչ այսօր բաց է թողել իրավիճակներում, որտեղ փրկել կամ հնարավոր չէ կամ ծայրահեղ բարդ է։ Հերթական սեյվրը դա տեստում ենք, վնասված ստացավ պղպեղների։ Կիստը և գնաց փոխարինվելու, իմա վիճաբանական պետք է լինի Փյունիկի գոտում, նաև հեռացում է եղել Փյունիկի կազմում, երկու ռոպեով հեռացվել է Ալեքսեյ Իվանովը։ Դաթար է հիմա առաջացել Փյունիկի քարյակը խաղարապարակում է, իսկ պղպեղների 5 խաղացող նոր դուրս են գալիս Սառցադաշտ և Հակոբյանյան, Կասպարյանց, Եղիազարյան, Խուդյակովյան, Ցելովսկի, այս սենյակը կփորձի օգտագործել թվային առավելությունը։ Մի արտառոցման չկա, ստանդարտ հեռացում է փոքր տուգանք 2 րոպե։ Ժամանակի, ժամացույցի հետ կապված ինչ-որ խնդիր է կարծես առաջացել։ Կարելի է սկսել, վեր սկսել խաղը և վիճաբանական շահում են Փյունիկի հացողներն ու հեռաստում։ Տափողակը սեփական գոտուց Եղիազարյան սկորուստ են թույլ տալիս Փյունիկցիները, պղպեղները ներեցեք, Խուդյակով թույլ էր նետումը։ Ըստ այ առայժմ Փյունիկը պաշտպանվում, Ասպարյանց փոխանցում դեպի Կապույտից, Եղիազարյան նորից Կասպարյանց, լավ փոխանցում է Խուդյակովին, Խուդյակովը շրջվում է և մոտենում ձախ եզրով դարպասին Խուդյակով, Ռեստորոնինը շատ լավ պայքարեց և խլեց տափողակը, բայց վերադարձնում են պղպեղները Հակոբյանյան, Կապույտկեցի մոտ աջ եզրով ոչ ոք չկա և հենց այդ գոտով դուրս են գալիս Փյունիկի հոկեիստները Ակագրոհի, Կրիվիխ և գոլ! Իգոր Կրիվիխ նա ուղակի պատրում է այսօր մրցակցին իր հոկեյով, իր խաղով, իր տեխնիկայով, իր արագությամբ, չգիտեմ ամեն ինչով, Իգոր Կրիվիխը ֆանտաստիկ է, պարզապես 7-4 թվային պակասորդով խաղալիս նա շրջանցում է բոլորին և գրավում Արտյոմ Կերդունի պաշտպանած դարպասը, 5-րդ գոլը Կրիվիխի այս խաղում և 7-4։ Սպասենք կրկտապատկերին, սեփական դարպասի հետևից սկսեց իր առաջ խաղացումը Իգոր Կրիվիխը, եկավ, մտավ մրցակցի գոտի, բոլորին շրջանցեց, դարպասապային խաբեց և խփեց այս խաղի ամենագեղեցիկ գոլը անկասկած։ Իգոր Կրիվիխ իր անզուգական հոկեյով Կրիվիխը քարը քարի վրա չի թողնում պղպեղների պաշտպանությունից, 7-4, 7 գոլից 5-ը Կրիվիխն է խփել։ Եվ 40 վայրկյան դեռ թվային առավելություն կունենան պղպեղները, չի ստացվում նաև այստեղ գրոհը հեռացնում են Փյունիկի խաղացողները։ Տափողակը 10 րոպեից քիչ ավելի ժամանակ ունեն պղպեղները այս դիմակայությունը փրկելու համար։ Պարտվում են սերիայում, պարտվում են 4-րդ խաղում։
Եվ 15 րոպեում պետք է առնվազն 3 գոլ խփել ու բաց չթողնել Խուդյակովն է։ Սլանում առաջ Խուդյակով դարպասի հետևից եւ Բալույանը։ Գրկին տեղում է Բալույանը։ Պատրաստ է այս տարբերակին իհարկե։ Փոքրիկ վիճաբանություն, բայց ամեն ինչ նորմալ է։ Տեսեք Խուդյակով ինչպես դուրս եկավ, նույնիսկ փոխանցում կատարեց եւ Կասպարյանը նետեց, հետո փորձեց ավելացնել, բայց Բալույանը փակել էր տափողակը, թիմակիցներն էլ եկան այս դարպասապային պաշտպանելու։ Ահա, Պաստորեն հիմա հասկանալի է ինչի հետ էր կապված դաթարը։ Միջև հեռացումը Բալույանը նորից որսում է տափողակը։ Իվանովը հեռացվել էր ոչ թե 2 րոպեով, այլ 4 րոպեով, 2 րոպե ավարտից հետո եւս 2 րոպե հետ հաշվար գնաց նրա տուգանայի ժամանակի։ Սա փոքր տուգանք չէր։ Որտեսոր դեռ վայն առավելությամբ են խաղում պղպեղները, Խուդյակովն է դում եւ ինչ են մրցավարները որոշում, հատել է տափողակը դարպասային գիծը թե ոչ։ Արուտ Բալոյանը որսած ընկավ, բայց որտեղ այդ ընթացքում մնաց տափողակը հասկանալի չէ, կարծես ոչ, դարպասի գրավում չկա։ Տեսնենք կրկնապատկերը եւ իրոք չկա։ Տափողակը դարպասային գծից ներս չի անցել, Բալոյանը անցել է, տափողակը ոչ, փրկում է Բալոյանը կրկին եւս մեկ նետում ու նորից փրկություն։ Ունիս չգիտեմ, կարող է դարպասապա լավագույնը ճանաչվել, երբ թիմակիցը 5 գոլի հեղինակ է դարձել, երևի թե ոչ, բայց Արուտ Բալույանի խաղը այսօր ինձ ամենայն դեպս հանգիստ չի տալիս։ Հեռացվածը տափողակը ևս 1 րոպե եւ 5 վայրկյան, այն առավելությամբ պղպեղները խաղան, բայց շատ քիչ պահեր են ստեղծում, 4 րոպե թվային առավելություն ունեին։ Նետում այստեղ էլ պաշտպաններն են փակում տափողակի ճանապարհը, եւս մեկ նետում Բալույան, պարկում է, որսում է, ամեն ինչ որսում է, ինչ գալիս է նրա դարպասի ուղությամբ։ Ուրի դեռ ունի ժամանակ, պղպեղները ունեն, բայց հիմա մաքուր մենմենակ է դուրս գալիս Պերեստորոնին, Կրիվիխը եկավ օգտության եւ 6-րդ գոլը Իգոր Կրիվիխի։ 8-4 է դառնում հաշիվը եւ տեսեք ինչ արեց Պավել Պերեստորոնինը, սпасեց միջև կգա Կրիվիխը եւ երկուսով հանգիստ խաղարկեցին տափողակն ու գրավեցին Կերդուրի դարպասը, ինչ որ առումով սա արդեն ծաղրակ է։ Տեսեք Պերեստորոնինը սպասում է, բայց այնպես չէ, որ սա միայն գեղեցկության համար է, այսպես ավելի ապահով է, այսպես ավելի հեշտ է, եւ Իգոր Կրիվիխը օգտեց Պերեստորոնինին, ավել Պերեստորոնինին իհարկե ծափահարություններ ագահություն չանելու համար 12 գոլեր խփել 3 խաղում Կրիվիխ, այսօր խփեց եւս 6-ը, 18 գոլ 4 խաղում, խելագար վիճակագրություն, եւ 2 գոլ Փյունիկը խփեց թվային պակասորդով խաղալիս։ Քանդվեցին ուղակի պղպեղները, ոչ մի կերպ հրկել այս խաղը չկարողացան եւ դժվար էլ կարողանան։ Հիշեցնեմ, որ 10 հոկեիստով է Փյունիկը խաղում այսօր, ընդամենը 10 խաղացողով, այսքան ժամանակ անցկացնելով յուրաքանչյուրը սառցադաշտում կարողանում են այսպիսի վստահ հաղթանակ տոնել, թեպետ սկսեցին 0-2-ից։
Նորից դադար է մեզ մոտ, ժամացույցի հետ կապված ինչ-որ հարց կար, հեռացում է եղել նաև պղպեղների կազմում։ Արտյոմ Կերդունը դարպասապահ պղպեղների տուգանք է ստացել, նրա փոխարեն իհարկե այլ խաղացող է տուգանվաստերի նստարանին, գոլից հետո զայրույթից շուր տվեց դարպասը, դրա համար է պատժվում պղպեղների դարպասապահ, կարելի է իհարկե նրա հույզերը հասկանալ, այսպեսի ազատություն մրցակցին տվեցին Հուդյակովին հետումից հետո Պերեստորոնին ինդիպավ Պողակը և նորից կարող է վտանգավոր ակագրով լինել նետում Սուրան Քյունիից չեղ է Քյունիկ ամբողջական կազմով է արդեն և մեկրոպեից ավելի նրանք կունենան թվային առավելություն Հակոբջանյան պաշտպանները պակում են ինչքան լավ են օգնում Քյունիկի հոկեիստերը Արուտ Բալույանին քանի նետում իրենց վրա ընդունեցին և կհասցնեն իհարկե մեկ առնվազն մեկ լիարժեք գրով Քյունիկի ցանցերն անցկացնել թվային առավելությամբ պետք է մտնել մրցակցի գոտի, ինչը հիմա կրիվի խնանում է, բայց կորցրեց տափողակը, մտավ պայքարի մեջ, վերադարձրեց, փոխանցումը չի ստացվում, նորից կրիվիխ, և 7-րդ գոլը հավատալ չեմ կարողանում, ուղակի հավատալու չէ, Իգոր Կրիվիխի անվան կիսաեզրափակիչ, 9-4 և 7-րդ գոլը Կրիվիխի, այդ 7 գոլից 3-ը նա խփեց անարմար ձեռքից կատարած դետումներով, մենք դիտում ենք նախորդ գոլը Կրիվիխի, հերոսը այս խաղի ձեր էկրաններին է, իսկ հիմա տեսնենք սա էլ այդ դրվագը չեմ, վերսկսված է անդիպումը, 9-4 է արդեն հաշիվը և նորից Փյունիկի գրոհը, հեռվից նետում և մի փոքր շեղ ընթանում, խնդրեմ մամեր ռեժիսորին ուղղել հաշիվը էկրանին, 9-4 Փյունիկի օգտին և 6 րոպեից քիչ ավելի ժամանակ է մնում չեվ ավարտ անդիպման Պերեստորոնին և Կերդուն այս անգամ պրկեց նույն տարբերակը ինչ Կրիվիխի դեպքում անհարմար ձեռքից նետում էր և հերթական հեռացումը կլինի Կրիվիխի գոլը տեսնում ենք 7-րդ գոլը և ինչ անել Եթե այսպիսի խաղացող ունի մրցակից Հիմա արդեն ճիշտ հաշիվ է Եվ չի տակցնում արդեն իր ուրախությունը Ռուսլան Վասիլևը հաղթական պարը նրա Հանդիպան ավարտից 5 րոպե 50 վայրկյան առաջ Հեռացվել է պղպեղների կազմում Սերգեյ Կուզմինովը և Փյունիկը 2 րոպե Թվային առավելությամբ խաղա Երդունա, որսում է տափողակը Ես ամենա հետաքրքիր դրվագներից մեկներ ինչ հսկա այս խաղում Այս պայտրությամ Կրիվիխի նախավերջին գոլը, երբ Պերեստորոնինը սպասեց խաղանքիրոչը և նրա խաղարկեց, այնպես որ Կրիվիխը դատարկ դարպասը գրաղաց։ Արուտ Բալույանը թողեց ապակ խաղանքիրոչը կողարկված, թակտված հերոս այս խաղի, Կրիվիխի ստվերում յուրականչուրը կմնա այսպիսի խաղից հետո Բայց
Արուտ Բալոյանը իարքե ֆանտաստիկ է եւ Պյոտր Լեբեդևն է իր գոլը խփում այս խաղում։ Յունիկը նաեւ այստեղ է թվային առավելությունն օգտագործում։ Պյոտր Լեբեդև 14 արդեն դադարեցին դիմադրությունը, պղպեղները չեն դիմավորում, ընդհանրապես մրցակցին։ Ասեք Լեբեդևը խլում է տափակը եւ 3-ով դարպասապայի դեմ են դուրս գալիս։ Այսպիսի դիրքից վրիպել հնարավոր չէ իհարկե։ Ծափահարություններ Փյունիկին, ուղղակի ծափահարություններ, ծանր վիճակում լինելով, կորուստերով խաղալով պարզապես ջախջախեցին մրցակցին։ Պերները բնականաբար ամբողջական կազմով են, թվային առավելությունը Փյունիկը օգտագործեց եւ նորից հեռացում կարող էր լինել, ներեցին մրցավարները պերներին։ Կիտոս Բիշկոն փորձեց մտնել մրցակցի գոտի եւ գրոյի ընկնում ունեցիները։ Այսպիսի իրավիճակում իհարկե կարելի էր կարծես, թե ոնց է հիմա գնաց վիճաբանությունը, Սերգեյ Կուզմինովին արվածեց Պավել Պերեստորոնինը, գամբեց կողապատնեշին ուղակի եւ հեռացվում է։ Ու բնականաբար դա դուր չէ եկավ պղպեղների խաղացողներին, հաստատորապես Ռաֆիկ Հակոբջանյանը եկավ խաղանկերոջ պատիվը պաշտպանելու։ Պավել Պերեստորոնինը կհեռացվի, բայց տեսնենք քանի րոպեով։ Շարունակում են հոկեյիստերը պարզել հարաբերությունները։ Իհարկե հասկանալի է, ես կոնկրետ Ռաֆիկ Հակոբջանյանին այստեղ չեմ կարող մեղադրել։ Հաղթում է Փյունիկը 14 հաշվով եւ այդպես հարվածել մրցակցին, իհարկե ընդհանրապես չարժեր եւ Հակոբջանյանը շատ ճիշտ վարվեց, որ գնաց միջամտեց ու փորձեց մեղավորին պատժը։ 5 րոպեով է հեռացվել Պավել Պերեստորոնին, ասել է թե միջև խաղի ավարտ, հա տեսեք։ Սա շատ ընդունված եւ դիտարժան ուժային հնարք է հոկեյում, բայց ոչ մեր առաջնությունում։ Պրոֆեսիոնալ հոկեյիստեր այսպես հաճախ են անում եւ դա արժանանում է երկրպագուների գովասանքին, հիացմունքի առաջացնում, բայց նորից ասեմ, ոչ այստեղ։ Հեռանում է անդերցարան Պավել Պերեստորոնինը, նա այս խաղին այլևս չի մասնակցի, ստացվում է 5 րոպե գումարած մաչ տուգանք, այսինքն մինչև խաղի ավար։ Եթե անգամ սա խաղի սկիզբը լիներ, այլևս այսօր չէր խաղա Պերեստորոնինը, բայց այսպիսի իրավիճակում արդեն կորստելու ոչինչ նա չունի, առանց այդ էլ 3.5 րոպեից մոտարապես խաղակ ավարտվի։ Եվ Պերեստորոնինի փոխարեն մեկ այլ խաղացող է տեղ զբաղեցրել Տուգանվաստերի նստարանին, նետում եւ գոլ։ Մի փոքր կրճատեց հաշիվը Տիմուր Խամզինը, Արուտ Բալոյանը այսպես դադարից հետո մի փոքր թուլացրեց գոնությունը, կարելի ասել 15 Խամզինը ընդունում է տափողակը, նետում է Յանցելովսկին, դարպասապայի ուշադրությունը շեղեց, իհարկե չի բացառում, որ նույնիսկ դիպավ տափողակին, շատ դժվար է իհարկե դարպասապայի համար, երբ այսպես ոչինչ չի տեսնում, եւ չնայած գոլին Տուգանված խաղացողը Փյունիկի չի վերադառնալու մինչեւ անդիպման ավարտը,
Աղբեղները խաղալու են թվային առավելությամբ։ Հակոբ Ջանյան նետում հրացնում է Բալոյանը տափողակը։ Եղազարյան եւս մեկ նետում, մտանգավոր է Խուդյակով, Խամզին, որից Խուդյակով Սուրանկյունից նետում, Բալոյանը փակեց տափողակի ճանապարհը։ Մեծ ճնշումով խաղում են Բեղները, շատ լավ փոխանցում է, նետումը չի ստացվում, իհարկե շուտ էր պետք այսպես խաղալ, չքանդվել պաշտպանությունում։ Եվ հիմա էլ մենակ է Լեբեդևը փորձում դուրս գա Լեբեդև, և սա կարող է բուլիտ լինել, այո, նշանակում է բուլիտ մրցավարը Պյոտր Լեբեդևի ձեռքին հարվածեց պաշտպանը, և մա չեմ հասկանում ինչու Ռաֆիկ Հակոբջանյան դեր խաղթողը, չեմ հասկանում ինչու նա Տուգանվածների նստարանին տեղ զբաղեցրեց, այնտեղ կմնա, այո, մինչև իրացնի Պյոտր Լեբեդևը բուլիտը, մրցավարի ժեստը սկզբում շատ հստակ ցույց տվեց, որ բուլիտ է նշանակվում, այո, այդպես էլ կա, մենք կունենանք բուլիտ, և դուրս է գալիս Ռաֆիկ Հակոբջանյանը Տուգանվածների նստարանից, ուղղակի չէր հասկացել, որ մրցավարը բուլիտ է նշանակել։ Տեսնենք, Պյոտր Լեբեդևը կարող է իր երկրորդ գոլը խփել այս խաղում, Կասուլիչը, և գնաց Լեբեդևն դեմ Արտյոմ Կերդունի։ Լեբեդև ուշքուն ետում, և չի կարողանում անցկացնել տափողակը Կերդունի ոտքերի արանքով։ Մնում է հաշիվը նույնը 15, և 2.5 րոպե չվ հանդիպման ավարտը, Ռուտ Բալոյանը հսկայական աշխատանք այսօր կատարեց, և չի ամփերում մինչև կարող է վերջապես հանել սաղավարտը։ Ճապոնական պղպեղների գոտում է լինելու, որից մեծ դաթար առաջացավ, մրցավարները չոր շպան են բացատրում կեիսներին, և ուսատաղտակին է ինչ-որ բան ավանաբար պետ շտկել, վերջապես վերսկսվեց խաղը, առաջում 5-4-ի դեմ են խաղում պղպեղները, բայց հիմա գնացին առաջ պղպեղները վերջապես, 5 տափողակ իհարկե չեն խփի երկու րոպեում, դա բացառված է պարզապես, ուղղակի փորձում են մի փոքր բարելավել տրամադրությունը առաջտությանը, այս առաջտությանը հրաժեշտ տալուց առաջ, պայքարեցին պղպեղները, 3 Ֆալկոնսին նայտեցին շնորհակալություն, շատ լավ մրցակցություն ապահովելու համար, շատ լավ տպավորություն թողնելու համար, այսօր նույնը անում ենք պղպեղներին, ասցեագրելով շատ լավ առաջտություն, նրանք էլ անցկացրին, շատ հետաքրքիր հանդիպումներ անցկացրին, բայց իջում են ճանապարհն ավելի ուժեղին։ Եգոր Կրիվիխտոն Ապյունիկը
շարժվում են առաջ եւ դուրս են գալիս Գրիգորի Մկրտչյանի գավաթի խաղացան եզրափակիչ հաջորդ հանգստյան օրերին կմեկնարկի եզրափակիչ սերիան Երևանյան Արգյուցներ Փյունիկ թիմեր, որոնք առաջին երկու տեղերը գրավեցին կանոնավոր առաջնությունում։ Մարյուսներն առաջինն էին, Փյունիկը երկրորդն, ընդհանրապես 1 միավոր բաժան է թիմերին, այն բանի շնորհիվ, որ վերջին տուրում Փյունիկը առյուսներին հաղթեց, թեպետ առյուսներն այդ պահին արդեն գիտեին, որ առաջին տեղն ապահովել են։ Եվս մեկ խախտում եղավ և Ռաֆիկ Հակոբյանին գցեցին, 1 րոպե 8 վայրկյան է մնում և այդ ընթացքում 5-3-ի դեմ կխաղան, Ռուստամ Վասիլևն է հեռացվում, 5-3-ի դեմ կգրոհեն պղպղները։ Այնպես որ Երևանյան առյուծներ Փյունիկ, դիմակայություն, որը չի կարելի բաց թողնել, հաջորդ շաբաթ և Կիրակի առաջին երկու խաղերը կկայանան։ Եկեք Երևանի Գեղասակի հոկեյի մարզադպրոց, թեպետ չի բացառվում, որ վայրի փոփոխություն լինի եզրափակիչ սերիայից առաջ, այդ մասին կտեղեկանանք հոկեյի Հայաստանյան լիգայի սոցիալական կայքերից, Telegram-յան ալիքից, պաշտոնական կայքից, բայց բաց մի թողեք այդ դիմակայությունը իհարկե։ Ամենից շատ հետաքրքիր է լինելու, իսկ ինչ է հիմա անում Արտյոմ Կերդունը, կարծես միտուննավոր զիջ է ստափողակը Կրիվիխին, որը խփում է իր 8-րդ գոլը այս խաղում, 8 գոլ մեկ խաղացողի կատարմամբ, այսպես կարող է միայն Կրիվիխը կրել 8 համարի մարզաշապիկ և խփել այդքան գոլ։ Իսկ ինչ էր անում այստեղ Արտյոմ Կերդունը, ուր էր գնում ստափողակով, այսպիսի տպարություն որ չէր տեսել մրցակցին, անհասկանալի է ուղղակի։ 11-5 3 հոկեյիստով Փյունիկը եւս կարողանում է գոլ։ Եվ 39 նվարկյան այս սերիայի ավարտին մայլ հեռացում պղպեղների կազմ կլինի վերջում, այսպես հոկեյիստերը հարվածում են միմյանց, հեռացվում են, դաթարները հաճախակի բնույթ են կրում և 4-3-ի դեմ են մնում պղպեղները, մեծ այս ամենը արդեն ձևական բնույթ է կրում, որովհետև դիմակայության ելքը վաղուց ոչռված է։ Հրացվեց Ռաֆիկ Հակոբյանը, իդեպ և վերջին վարկյանները այս դիմակայության պղպեղները կարող են իվերջո գոլով ավարտել նետում, բայց ոչ, Արուտ Բալոյանը համաձայն չէ, նա եվս մեկ տպավորի սեյվով ամրագրում է այս խաղում իր փայլը, իր շքեղությունը, եվս մեկ շանս են ստանում պղպեղները, նետում կլինի թե ոչ, ոչ չկա նետում և ավարտված է, ամեն ինչ ոչ ավարտված չէ, 1.5 վարկյան դեռ կա, 1.5 վարկյան մնում է և մրցավարը նորից խաղացող է հեռացնում, խաղացող է հեռացնում խաղահրապարակից, չգիտեմ որքանով արժեր այս պահին այս հեռացումը ամրագրել, արձանագրել, բայց խախտում մնում է խախտում, տեսնեն կրկնապատկերը, Եղիազարի նետումը մականը կորցնելով նույնիսկ Բալոյանը փրկեց, բուլիտ են նշանակել, բուլիտ են նշանակել Փյունիկի դարպասին և Պավել Եղիազարյանը կարող է խփել իր թիմի վերջին գոլը այս մրցաշրջանում, տեսնենք Պավել Եղիազարյանն ընդդեմ Արուտ Բալոյանի, գնում է առաջ Եղիազարյանը, Եղիազարյան և գոլ, կարողացավ անցկացնել Բալոյանի ոտքերի արանքով տափողակը, 11-6 և խաղն ավարտված է, Փյունիկը հաղթում է 11-6 հաշվով, դուրս է գալիս Գրիգորի Մկրտչյանի գավաթի խաղացան եզրափակիչ գերազանց հանդիպում անցկացին Արուտ Բալոյանը, հատկապես և իհարկե Իգոր Կրիվիխը
Քյունիքի խաղացող մարզիչ այսօր դարձավ 8 գոլի եղինակ, այո, դուք սխալ չեք լսում, ամեն ինչ այդպես է, 8 գոլ մեկ խաղում, և նա 20 գոլով և 8 գոլային փոխանցումով շատ վստահ գլխավորում է ռմբարկուների ցուցակը։ Քյունիքը ստանում է շնորհավորանքներ պղպեղներին նորից, մեր շնորհակալությունը այս առաջությանը մասնակցելու համար, լավ պայքարի համար և ցնծությունը Քյունիքի հոկեիստերի։ Հիմա կլինի ավանդական ձեռքսեղմումը թիմերի միջև, միմյանց շնորհակալություն կհայտնեն այս դիմակայության համար, և հետո կգնա Փյունիկը պատրաստվելու եզրափակչին, հաջորդ շաբաթ երևանյան Արյուստեր Փյունիկ։ Իսկ մենք ավարտում ենք մեր ռեպորտաժը VTV YouTube-յան ալիքի ուղիղ եթերը ձեզ համար ապահովեց հեռարձակման ռեժիսոր Արթուր Արությունյանը, խաղամեկտաբանեց Էդուարդ Քալանթարյանը։ Սիրեք հոկեյ, խաղացեք հոկեյ, մենք կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ առայժմ։